Vova Hakopyan Sibike, Nor Hayastan Tashinkits, Andradartan Naev Tim and Trutsunerin, Yev Neshetsin, or Tenshunderen Knom, Ein Hamain Kapeteri Vera, Ein Hamain Knum, Vortech, Shanusunisumek Tokoshi Havakeliev, Koalitianer and Zebabovum, Tenshunderen Knum, Vopisi Port Sarvi, Koalitianer, Peluzel, S. Massaf Kuzayana Darnaik, in Kanet Pisichener, Yev Inspasen, et Hamain Knerit. Շնորհակալություն, ուզում եմ ասեմ, որ հերթական մերկապահանոց հայտարարությունն է Հայաստան խմբակցության կողմից, խոսքը, եթե չեմ սխալվում, գնում է Վարդենիսի ընտրությունների մասին, որտեղ 15% է հավաքել մի մարդ, ով 2018 թվականից անցնում է կոնկրետ քրեական գործով, որն է պաշտոնական դիրքի չարաշահում և յուրացումներ։ Հիմա Հայաստան խմբակցությունը և իր արբանյակային այդ կուսակցությունները, թե ինչու են անընդհատ գնում ու կպնում են մարդկանց, ովքեր անցնում են տարատեսակ քրեական գործերով, իսկ այդ գործերով էլ անցնում է պետությունը ու համայնքը թալանելու կարմիր գիծը, ես իհարկե պատասխանել չեմ կարող, բայց կարծում եմ, որ Հայաստան խմբակցությունը այնուամենայնիվ շատ լավ է, որ վերջապես այդ հյուրատեսակ էйֆորիայից փորձեց դուրս գալ, թե իբր քաղաքացիական պայմանագիրը պարտվում է իմ ընտրություններում և այլն, և հիմա արդեն փորձում է այլ նարատիվ զարգացնել, իսկ ինչ վերաբերվում է ընդհանուր դիմընտրություններին, ապա պետք է փաստել, որ դիմընտրությունների ընթացքում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել է թվով ամենաշատ, անհամեմատելի շատ մյուս կուսակցություններից համայնքային իշխանության պորտֆելներ, որպես այդպիսին, թե որպես առանձին կուսակցություն, թե կոալիցիաներով, իսկ ինչ վերաբերվում է Հայաստան խմբակցությանը, ապա դրա ամենավառ ներկայացուցիչ դաշնակցությունը կարողացել է անցողիկ շեմը հաղթահարել ընդամենը 9 համայնքում, մեկում չի կարողացել և ստացել է ընդհանուր քվեների 3.6%-ը, ինչի կապակցությամբ շնորհավորում ենք։ Հայկական ժամանակ այսօր հոդված էր հրապարակել և նշել, որ Երևանի քաղաքապետը ըստ վերնագրի շեղվել է հեղափոխությունից, դուք թիմում ևս կարծում եք, որ Հայկ Մարությանը շեղվել է հեղափոխությունից և դիմում ստացել է քաղաքացիական պայմանագրում այն մասին, որ Հայկ Մարությանը ցանկանում է լքել կուսակցությունը։ Ես կարծում եմ, որ թե այդ, թե Ռոբերտ Քոչարյանի այդ հանդիպման մասին հարցին լավագույնս կպատասխանեն Հայկ Մարությանը և Ռոբերտ Քոչարյանը։ Մենք այդ հարցի պատասխանները չունենք։ Քոչարյանի մասով հարց չտվեցի, իմ հարցը այն մասին էր, դուք մտածում եք, որ Հայկ Մարությանը շեղվել է հեղափոխության օրակարգից։ Ես նորից եմ ասում, որ այդ հարցին այնուամենայնիվ լավագույնս կպատասխանի Հայկ Մարությանը, և եթե հանդիպման մասով էլ հարց լինի, կարծում եմ կլինի, որտեղ նախորդ պատգամավորներին հարց եղավ, նորից կպատասխանեն լավագույնս Հայկ Մարությանը կամ Ռոբերտ Քոչարյանը։ Շնորհակալություն։ Կներեք, էլի իսկ հարցը լրացնեմ։ Ես պարզաբանեմ, էլի ոչ, մենք նման տեղեկատվություն չունենք։ Հեռանալու մասով։ Ոչ, նման հանդիպման մասին։ Ես տեսեք, դուք խոսում եք նախ և առաջ հանդիպման մասին, և այդ կոնտեքստում հարցադրումը հետևյալն է, թե արդյոք կարծում եք, որ Հայկ Մարությանը շեղվել է հեղափոխության օրակարգից։ Հետևաբար, քանի որ մենք նման հանդիպման մասին որևէ տեղեկատվություն չունենք, հետևաբար նաև հեղափոխության, հասկացաք չէ, կոնտեքստը տվյալ պարագայում կարևոր էր։ Մենք հետևաբար հաշվառնելով չունենք նման ինֆորմացիան, այդ հարցին չեն կարող պատասխանել։ Ես երկրորդում եմ իմ գործընկերոջը, թերևս լավագույն տարբերակը կլիներ հենց պարոն Մարությանին հարցը ուղիղ շնորհակալություն։ Կներեք, էլ իսկ ակնհայտորեն այն օրակարգը չի, որը սպասարկում է Ռոբերտ Քոչարյան։ Ինձ թվում է առնվազն դա ակնհայտ է։ Իսկ Հայկ Մարությանը այն օրակարգն է, որը սպասարկում է Հայկ Մարությանը։ Դե նորից պիտի գանք այն հարցին, որին որ ես պետք է պատասխանեմ, որ դա լավագույնս կպատասխանի դրան Հայկ Մարությանը։ Ձեր և Հայկ Մարությանի տեսակետը նույնն է այս առումով, տարբերություն չկա, ձեզ կհարցնեմ, թե Հայկ Մարությանի։ Դուք հիմա ինձ հարց եք տալիս Հայկ Մարությանի քաղաքական վարքագծի մասին, ես ասում եմ, լավ կլինի դա հարցնել Հայկ Մարությանին։ Իսկ քաղաքական թիմը քաղաքապետի փոփոխություն քննարկում է։ Այդ հարցին ևս, որպես այդպիսի նման քննարկում ես չգիտեմ, որ կա։ Ես ուզում եմ մի բան արձանագրել, հարգելի գործընկերներ։ Քաղաքապետը, Երևանի քաղաքապետը ընտրված է կոնկրետ ժամկետներում պաշտոնավարելու տրամաբանությամբ։ Այդ ժամկետը դեռևս չի ավարտվել, և այս պահի դրությամբ որևէ քննարկում առ այն, որ այդ ժամկետներից
ավելի վաղ պետք է այդ պաշտոնավորումը ավարտվի, այս պահին գործնական նման քննարկումներ չկան։ Դա միայն ու միայն հնարավոր կլինի մի քանի օրենքով սահմանված ընթացակարգերով, երբ քաղաքապետը ինքը հրաժարական կտա, եթե չեմ սխալվում, երբ ավականին անվստահություն կհայտնի, ներողություն ազգային ժողովն է, մենք կառավարությունը, մենք քաղաքապետարանի մեր կամ քաղաքապետարանի ավականիների քննարկումների համենայն դեպս ոչ քաղաքական թիմի հետ ծավալված քննարկումների հետ կապված ինֆորմացիա չունենք, երբ որ նման քննարկումներ, եթե այդպիսի կան, կհասնեն քաղաքական թիմ և քննարկումները տեղի կունենան, բնականաբար մենք ձեզ ևս կհայտնենք դրանց մասին, այս պահին նման քննարկումներ չկա։ Շնորհակալություն ազգային ժողովի հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, ես կուզեմ անդրադառնալ երկու թեմայի, որոնք որ քննարկվել են երեկվա արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի համապատասխան նիստում եւ այն թեմաները, որոնց որ անդրադարձ եղավ այսօր, առաջինը դա կառավարող խմբակցության պատրաստականությունն է քննարկումներ կազմակերպելու բաց կամ փակ ֆորմատով։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ երեկվա քննարկումը տևել է մոտավորապես 3 ժամ փակ ձևաչափով, եւ թե ինչու է փակ ձևաչափով այնտեղի ունեցել, կարծում եմ Տիկին Կարապետյանը սպառիչ կերպով ներկայացրել է, եւ այդ 3 ժամվա այդ 3 ժամ քննարկման, ուրեմն տևած քննարկման ժամանակ մեր ընդդիմադիր գործընկերները փորձում էին մեզ համոզել կամ տպավորություն ստեղծել, թե նպատակը, իրական նպատակը առաջարկվող նախագծի կառավարությանը աջակցելն է, կառավարող խմբակցության աջակցելն է, և մասնարարապես ուժեղացնելն է բանակցային սեղանի շուրջ։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ շեշտել, որ այն հայտարարությունը, որը ինքնին պարունակում է կառավարության նկատմամբ անվստահության էլեմենտներ, մասնավորապես հակասահմանադրական գործողությունների դիմելու կոնտեքստում կամ ոչ հայանպաստ դիրքորոշումներից հանդես գալու տեսքով, բնականաբար դա չի կարող լինել ընդունելի մեզ համար, եւ ավարտեմ, եւ ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել մեր գործընկերներին, որ երբ խոսք է գնում փակ կամ բաց ֆորմատներով տարբեր հարցերի քննարկման պատրաստ լինելու, այս ամբիոնից Հայաստանի Հանրապետության վարչապետը հրավիրել է բոլոր ընդդիմադիր մեր գործընկերներին փակ ձևաչափով պատասխանելու բոլոր հարցերին, որոնք որ վերջիններիս հուզում և հետաքրքրում են, բայց տպավորությունն այն էր, որ այս դահլիճում կար թերևս դրական մթնոլորտ հնչած առաջարկի վերաբերյալ, որից հետո մենք ականատեսը եղանք տարատեսակ հայտարարությունների և արձագանքների այդ հայտարարության, այդ առաջարկի վերաբերյալ։ Շնորհակալություն։